Բոլորդ կաջատեղակ եք ժողովրդական ընդվզման մասին, ինչ բերեց շրջանառության հարկի մասին օրենքը։ Այն, որ մենք ամիսներ շարունակ ասում ենք, որ այս օրենքը իր մեջ պարունակում են ամեն ինչ բացի լավից, սկզբից թերահավատ էին, հետո ճիշտ ասած համոզվեցին մի քիչ, իսկ հիմա հավատացած եմ, որ իսկապես այդ օրենքը վատն է և իսկապես այդ օրենքը կարող է ուրեմն ձեռներեցության վերջը դնել Հայաստանի Հանրապետությունում։ Զարգացումներից հետո նկատեցիք ինչ կատարվեց մի մեր գործընկերոջ հետ, որը նաև ակտիվ էր հանրահավաքների բողոքի ակցիաների ընթացքում և շատ լավ տեսակ, որ ես կասեի շարիաթի օրենքներով մարդուն պատժեցին։ Սա ես դատապարտել եմ համարում, չի կարելի նման որդեգրել նման ոչ և փորձել քաղաքացիներին լրացնել։ Ես չեմ ուզում որևիցե մեկին մեղադրել այս կամ այն կողմին, թե ով է մեղավոր, ով է արդար Քավլիցի։ Դրա համար կան իրավապահ մարմիններ, մենք մեր խոսքը հղելու ենք իրավապահ մարմիններին, հարգելի իրավապահ մարմիններ, դուք աշխատավարձ ստանում եք ձեռներեցների տված հարկերից, այսինքն ձեր գործատուն ձեռներեցներն են, ուրեմն բարի եղեք ձեր հարկատուներին հարգել և այն ինչ եղել է շուտապույտ բացահայտել։ Կապված շրջանառության հարկի մասին օրենքի մենք տեսնում ենք, որ հասարակական կազմակերպությունները, ինչպես նախկինում, նաև նույն այսօր մենք ուրեմն շատ իրար, այսպես ասած, ջերմորեն իրար հետ աշխատում ենք, համագործակցում ենք և փորձում ենք միասին այդ խնդիրը կարգավորել շրջանառության հարկի մասին օրենքը։ Այս պահին հիմա կազմում է որոշակի ուրեմն նախագիծ և մենք հավանաբար շուտով մի քանի օրից հետո կսկսենք մեր հանդիպումները հանրապետության բոլոր տոնավաճառների հետ, որտեղ որ հնարավոր է մեծ տոնավաճառների հետ, նրանց հետ կքննարկենք խնդիրը և լուծումները ի հայտ բերելով կներկայացնենք կառավարություն, որպեսզի ուրեմն կարողանանք հարցին լուծում տալ։ Չորս կետերի շուրջ մենք ասել ենք, որ կառավարությունում քննարկում իրականացվի։ Առաջինը դա անհրաժեշտ էր, որ տարանջատվեր ոսկու շուկան այս գործառույթից, ոսկու շուկայի համար սա առանցին քննարկում պետք է լինի և առանցին մի օրենքի նախագծով հավանաբար ուրեմն կներկայացնենք ժողովրդին, իսկ մնացած երեքը դա ուրեմն վերաբերվում է շրջանառության հարկի մասին օրենքում առաջին, որպիսի ուրեմն սահմանային շեմ 58.5 միլիոնից բարձրանա, հասնի 100 միլիոն։ Երկրորդ, ուրեմն մենք փորձելու ենք, այնտեղ կետ կար, որ ցանկացած պահի տեսուչները կարող են մտնել օբյեկտներ ստուգելու, այսինքն սա պիտի անպայման հանել, չի կարելի նման բան թողնել, որ եթե մենք չենք ուզում ուրեմն գնալ ուրեմն կոռուպցիոն ռիսկերի, և երրորդ, մարդիկ, ովքեր որ կարող են փաստաթղթավորվել, լինեն 1%-ի տակ, իսկ ովքեր որ ոչ 3.5, այսինքն թողեն կամավորության սկզբունքը։ Իմ տվյալներով դիմի մոտապես 700 չափով խանութներ, որոնք փակվել են, բայց նաև շարժ նկատելով ես գնում, որ ավելի շատ են փակվելու, որովհետև այսօր նույնիսկ Երևանում կան առևտրային գոտիներ, որտեղ առաջ մարդիկ տնտեսվարում են և նույնիսկ ամիսներով էլ հերթ կար կանգնած այդ տարածքներում, որ մեկը դուրս գար, մյուսը մտնել, այսօր տենց խնդիր չկա։ Նկարել ենք նաև բարեկամության մետրոյի տակ, որ կար փակած կրպակներ, երբևէ այնտեղ կրպակ փակված ոչոք չի տեսել, սա յուրահատուկ դեպք է, 2-3 հատ կան արդեն փակված, այսինքն այդ մարդիկ այդ փոքր օբյեկտները չեն կարում արդեն գոյատևել։ Մենք ասել ենք, ասում ենք ու էլի ասելու ենք, մեր հետևը ոչ մի կուսակցություն չկա կանգնած, մենք մեր մի կտոր ացի համար ենք պայքարում, մեզի կուսակցություն մենք չենք խաղցնում, ոչ էլ ուզում ենք խաղանք, մեզի մենք դիմել ենք օգնելու, եթե կարան օգնեն, ոչ թե ուղորդեն։ Իսկ ինչ որ մեկը պետք է մեզ ուղղորդի, չի կարա, որովհետև ինքնին աշխիտ է, իմ երեխեն չի պահի, ես իմ երեխո ացի համար եմ պայքարում։